Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, աշխարհասփյուռ հայություն։ Շանթի եթերում 2017 թվականի դիրքերում հաղորդաշարի առաջին հաղորդումն է։ Եվս մեկ անգամ հաղորդաշարի անունից ուզում եմ շնորհավորել բոլորիս նոր տարին և սուրբ ծնունդը։ Մենք գտնվում ենք Հյուսիս արևելյան սահմանին։ Մեր հետևում Թալիշ գյուղն է։ Ինչպես տեսնում եք, գլխավոր փողոցը Թալիշի արդեն լուսավորված է, և առնվազն 5-6 տուն այստեղից երևում են, որ լույսերը վառվում են, այնտեղ մարդիկ կան, տոնածառը նույնիսկ մի տեղ վառվում և լսվում է երաժշտության ձայն։ Դա մեզ իհարկե շատ ուրախացրեց։ Կյանքը կամաց-կամաց, բայց հստակ քայլերով վերադառնում է դեպի Թալիշ։ Վերակառուցման աշխատանքները արդեն սկսվել են, շինարարները ապրում են Թալիշում, ճանապարհները նույնպես վերակառուցվում են, մենք ճանապարհին տեսանք աշխատանքներ են տարվում։ Հույսով ենք, որ շատ շուտով կտեսնենք Թալիշը ապրում է իր բնականոն կյանքով։ Իսկ այժմ գնանք տղաների մոտ դիրքեր, տեսնենք թե ինչ է կատարվում դիրքերում։ Հասանք մարտական դիրք, դասակերամատար Ավագ Լեցինան Ջիլավյանը մեզ դիմավորեց, տակ թեյով ինչպես միշտ դիմավորում են, որպեսզի դրսից եկած, չնայած ասեմ, այստեղ Երևանի նման ցուրտ չի, եղանակը շատ ավելի բարեհաջող է, տենց էլ եղել է այս վերջի քանի օրը, ասում եմ ընդամենը 2 օր առաջ է միած ցուրտ եղել, հա, 2 օր առաջ մի քիչ ցուրտ եղել, բայց հիմա լավ տակ։ Ընդհանրապես, իսկ նոր տարում ո՞նց էր, նորմալ էր։ Նորմալ է եղել, հանգիստ անցել է ծառայությունը, եղանակն է մեր կողմն է եղել։ Մեր կողմից է եղել։ Տղաների հանգստի ժամն է, դիրքի ավագ Սիմոնյանը, կրտսեր սերժանտ Շարքային, հա, Մակարյանը և սերժանտ Գևորքյանը, տղաների հանգստի ժամին ենք եկել, ո՞նց է անցնում ծառայությունը, ես վեր, նոր տարին լավ անցկացրիք։ Շատ, ներքևում ենք անցկացրել նոր տարին։ Հա, ներքևում ենք եղել։ Լավ անցավ, ուրախ էր։ Հա, շատ, լավ կազմակերպված էր ամեն ինչ, նորմալ անցավ, նորից շատ գոհ ենք մնացել։ Դու Լեգո Մակարյան։ Այո, շատ լավ։ Առաջին օր տարի դեր։ Այո։ Հա։ Շատ լավ անցավ։ Հա։ Մնաց մի նոր տարի անցկացնես, հա։ Մի նոր տարի։ Դիրքում կան նաև տղաներ, որ իրենց վերջին հերթափոխն է, այսպես ասած, նրանք շատ մոտ օրերս 1-2 օրվա մեջ գնալու տուն։ Մայոր Ռայանին արդեն ճանաչում ենք, հոկեբանն եք, չէ՞ դուք։ Այո։ Արդեն մեկ անգամ զրուցել ենք ձեր հետ անցած ծրագրերից մեկում, իսկ այ սերժանտ Գևորքյանը արդեն տուն ես, հա, գնում։ Այո։ Քանի օրից։ 3 օրից գնում։ 3 օրից տուն ես գնում։ Վերջի հերթափոխն է։ Վերջի հերթափոխն է։ Վերջին օր տարին բանակում։ Վերջին, ո՞նց անցավ։ Շատ լավ, շատ գոհինք։ Ծառայությունից կուզեմ ասես մի երկու բան։ Պետք էր քեզ, պետք էր։ Յուրաքանչյուրն է իմ կարծիքով պետքա ծառայությունը, որտեղ ամեն մեկին հիշոր չափով օգտա տալի, շատ բան է սովորացնում։ Սպաները մեր ավակ ընկերներն են, մեզի ամեն հարցում օգնել են, կյանքի շատ հարցում օգնել են, շատ բան է սովորացնում։ Շատ բան է սովորացնում։ Պատերազմին մասնակցել ես, պաստորը։ Հա, Մակարյան ջան, գիտես չէ, ամեն բանում մեկ միատ ճուտո ենք ընտրում ես, որ մի քիչ ճապերը փոքր է լինում։ Ո՞նց է, գոհ ես քո ծառայությունից։ Հա, շատ լավ է ծառայությունը։ Շատ լավ ասնում։ Շատ գոհ եմ։ Պաստորին 6 ամսված ծառայով ես եղել, որ կռիվը սկսել է, էլի։ Հա, 6 ամսված ծառայում է։ Ոչ վախեցար։ Չէ, ապրես դու աջա։ Ինչ կասես քո ընկերներին, որ նոր պիտի գան ծառայեն։ Ընկերներս կասեմ, որ մի թուխով լեն, չվախենան, վախենալ բան էլի չկա։ Գիտե որ չկա, ոչ մի զինվոր էլ չի վախենում, ոչ։ Հայ ազգը միշտ դուխով ալ է, ու միշտ է դուխով կլի։ Հա։ Ընկերես էտ ծանգամը։ Չէ, վախենան կա ծառայել, չէ, ոչ մեկը չի վախենում, այսօր արդեն գիտես ուրի ձև են գալիս բանակ, լուրջ եմ ասում, պարոն Մայոր, այսօր տղաներին էտ հավաքականից, որ ուղարկում են, տրամադրությունները բարձր, ես հիշում եմ մի ժամանակ այնտեղ գնում էի նույնիսկ ծնողների մոտ լացուկոծ էր լինում, իսկ հիմա նույնիսկ ծնողների մոտ էր ոգևորություն, որ իրենց տղաները գնում են ծառայելու, իհարկե կա անհանգստություն, բայց արդեն այդ մի տեսակ ավելի հպարտորեն, ավելի տղեկներ, ավելի ուրախ, մեկը մեկին կատակներով բանով, մենք վաղը անպայման կզրուցենք, կան չէ նորակոչիկներ արդեն։ Այո, արդեն 3 օր է որ եկել են նորակոչիկները, արդեն հարմարվել են։
Արդեն հնարավորություն կունենանք իրենց հետ զրուցելու։ Անպայման, անպայման։ Շատ բարի, ուրեմն վաղ այսօր կանցկացնենք մի ամբողջ օր մեր տղաների հետ մարտական դիրքում, կգնանք հիմա արդեն դիրքերը կծանոթանանք կոնկրետ դիրքաբանների հետ, ովքեր այնտեղ են հիմա, և վաղն էլ ամբողջ օրը կանցկացնենք, հետո կզրուցենք հաջորդ օրը մեր նորակաչիկների հետ և կվերադառնանք Երևան։ Թափ Քարակյոնլու գյուղում, որ մեր դեմդիմացն է, արդեն երևում են լույսերը, շարժ կա, հա, փաստորեն ապրում է։ Բնակչությունը գյուղում տեղակայված են իրանց առօրյա գործերով, միշտ դիտարկում ենք անում, ու կենթանի շարժ միշտ նկատում ենք։ Իսկ մշակում են իրենք հողերը, աշխատում են։ Հիմնականում հիղանակները բարենպաստ լինելու ժամանակ մշակում են, բայց հետ էլ անասնապահությունը միշտ երևում է, որ հանականասները հանմենտուս։ Իսկ իրավիճակից կպատմեք, պարոն Ավոտլեցյանը։ Իրավիճակը երկրում այս պահին հանգիստ է, լարված դրություն չկա, եղում են որոշակի կրակոցներ, սակայն միշտ կայուն պահպանում է ռեժիմը, մեր դիմաց տեղակայված է հակառակորդի մարտական դիրքերը, հենակետերը, լարվածություն այս պահին մարտական դիրքերում չկա։ Լարվածություն չկա, այդ կրակոցները անկանոն հայ եղի։ Նա անկանոն կրակոցներ են, բայց հիմնականում շատ կարճ, 1-2 փամփուշտ։ Ինում է, որ ընդհանրապես օգա չի լինում։ Լավ է, որ խաղաղությունը պաշտպանվի, Աստված, որ մենք երբեք էլ պատերազմ չենք ուզում, բայց եթե պարտադրում են այդ ժամանակ, ոչինչ չի մնում անելու, քան իրենց պատժելու։ Զինվորներից գոհ եք, պարոն Ավոտլեցյան։ Զինվորներից գոհ ենք, մեր զինվորների պես զինվոր չկա ոչ մի պետության մեջ, ցանկացած իրավիճակում, ցանկացած պայմաններում միշտ էլ կարող են հաղթահարել դժվարությունները, միշտ էլ պատվով կատարում են իրենց գործը։ Իսկ ընդհանրապես ձեր դասակը, դուք որպես դասակի հրամանատար, կարգապահությունից եմ ուզում ասել։ Կարգապահությունը շատ լավ է, մանավանդ մարտական դիրքերում զինվորները գիտակցաբար են մոտենում իրենց գործին, ու ավելի մեծ ձգտումով միշտ լավ կատարում են իրենց գործը։ Այո, շատ շնորհակալություն։ Լավ, խոսենք մի երկու դիրքապահի հետ ձեր թույլտվությամբ, խնդրենք իրենք։ Գրսես Սերժանտ Կարապետյանը մարտական հերթափոխի ժամանակ հանդիպեցինք իրեն։ Պարոն Գրսես Սերժանտ, կուզեմ մի երկու բառով պատմեք ծառայությունից, իրավիճակից, հերթապահությունից։ Դե, հերթապահությունը շատ լավ է անցնում։ Դե, դիշկերում ամենից նորմալ է, ու կրակոցները բան լինում են, բայց մեզ համար ասպես ասած մեկ այլի, մեկ չենք վախենում, ոնց որ միշտ ամուր կանած ենք մեր դիշկերում, ու ամեն պահի պատրաստենք, որ հակառակորդի ինչ-որ գործողություններ փորձի ծավալել, խափանենք, ու չտանք, որ անցնի մեր սահմանները։ Ես ոչ մեկի հետ չեմ տեսել, որ վախենա։ Պետք չէ, որ վախենան։ Պետք չի, ումից վախենան։ Բան չկա, բայց չթերագնահատելով ճշտամ ունի իհարկե։ Անպայման։ Ամեն բայ։ Նոր տարուն դիրքերում ես եղել, թե ներքևում։ Ներքևում։ Ներքևում ես եղել, հա։ Ո՞նց է, լավ անցկացրի, դու ես։ Շատ լավ, հա, գոյեմ։ Ուրախ եմ։ Անպայման։ Ծնողներ եկել էին հետ։ Դե չեն եկել, բայց պետք է չի որ եկեն։ Կան հասեն այստեղ։ Պետք է չի որ կան հասեն այստեղ։ Հա, ցավը տանեմ։ Խելոք եմ մնում, ինչքան հասկացա, ես հերթափոխը հանգիստ անցել, հա։ Դե փակ։ Հանգիստ է, կրակոցներ չկան։ Հա։ Լավ է, լավ է։ Հա, Մակարյան ջան։ Նորմալ։ Արդեն անցար մարտական հերթափոխի հերթակ։ Այո, մարտական հերթափոխ։ Քնելուց գոհ ես, հերիքում ա քնել է, թե քիչ է քնել։ Նորմալ է, զինվորը պետքա բավարշե չքնի, հանգստանա։ Բա, ո՞նց։ Հանգստանա։ Հա, հանգստանա։ Ասում ես, ասես մի աչքդ բաց պիտի քնես, էլի, հա։ Միշտ զգոն լինել։ Հա, միշտ զգոն լինի։ Հա, ապրես, ապրես։ Դիրքի ավակ Կրսես Սերժան Սիմոնյանի հետ շրջում ենք մարտական դիրքերում, հերթափոխն ես ստուգում, հաճախ ես ստուգում։ Ահա, իհարկե, ամեն հերթափոխի դե բարձրանում ես անձամբ եմ կատարում հերթափոխը, ընդհանրապես այդ երկու ժամվա ընթացքում ես անձամբ մոտ 2-3 անգամ միշտ բարձրանում եմ, ստուգում եմ իրենց զգոնությունը, ընդհանրապես միշտ շրջելը պետք է, իրանք էլ իրենց լավ են զգում կողքից, որ հետաքրքրվողը շատ է իրանց մասին, որ բարձրանում ես, ստուգում ես իրանց ծառայությունը, հետաքրքրվում ես, թե կուզ ինչ որ բանով իրանց լավ են զգում, չգիտեմ։ Հա, ապրես, իսկ դիրքերի մասին ընդհանրապես կահավորվածությունը
Գոհ ես տեխնիկապես զարգացությունը, ինչ դու պատերազմի ժամանակ էստեղ ես եղել։ Էստեղ եմ եղել, հա։ Փոփոխություններ կան դեպի լավը, դեպի վատը, հեշտացել է, դժվարացել է։ Անկեղծ կուզեմ, որ ինձ ուղղակի ասես ոնց է։ Ասեմ, պատերազմից հետո ընդհանրապես բավականին մեծ փոփոխություններ եղել մեր դիրքերում, ընդհանրապես թե տեխնիկապես, թե ընդհանրապես կարողությամբ ավելի մեծ փոփոխություններ են եղել իհարկե դեպի լավը, զինվորի համար ստեղծել են ավելի բարենպաստ միջավայր, իրեն որպեսզի կարողանա իր մեծ օրը ավելի լավ անցկացնել եւ իր ծառայությունը զգոն տանել։ Բավականին լավ տեսասարքերով են համալրվել գիշերային եւ այլն, որպեսզի կարողանան իրենց ծառայությունը տանել։ Իսկ ընդհանրապես ավելի հեշտացել է փաստորեն ծառայությունը նման։ Բավականին, բավականին հեշտացել է տեսասարքերի միջոցով, բավականին հեշտացել է։ Տղաները տրամադրվածությունը միջանձնային հարաբերությունը, այդու դիրքի հավաքես, պարզա որ դու պատասխանատու ես քո դիրքի տղաների, ուրեմն միջանձնային հարաբերությունները անմիջապես դու ես պատասխանատու։ Ոնց է այստեղ տղերքը իրար հետ, ոնց են շփումը, կա լարվածություն լինում, հարցեր եթե խնդիրներ լինում, ոնց է լուծում։ Կոնկրետ իմ դիրքում իմ անձնակազմը ավելի ընտանիքի պես ենք ապրում, սենց ասած, մենք մի ընտանիքի պես ամեն քայլը իրար հետ ենք ձեռնարկում։ Ընդհանրապես մի տարվա ընթացքում չի եղել այնպիսի դեպք, ես մի տարվա ծառայության մեջ, որ ինչ որ միջազգային հարաբերությունների պատճառներով ինչ որ խնդիրներ լինի իմ դիրքում։ Կարում ենք, կազմակերպում ենք այնպես, որպես ինչ որ խնդիրներ չառաջանան եւ ապրում ենք մի ընտանիքի պես, ինչպես ասացի։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ ասենք, թե ընտանեկան ինչ որ խնդիր ա լինում, ինչ որ մեկի մոտ ինչ որ հարց է առաջանում, իրանք քեզ որպես դիրքի ավակ դիմում են, որպես ընկեր։ Անպայման, անպայման առաջինը ինձ են տեղեկացնում, իրենք արդեն լավ գիտեն, որ ես ցանկացած խնդրի պատրաստ եմ լուծում տալ, ես էլ իմ հերթին զեկուցում եմ իմ վերադասարանանատարին եւ այդ խնդրին առակարձագանք ենք տալիս, որպես ինչ որ ավելորդ խնդիրներ չառաջանան։ Այ ծնողներին հետաքրքրում է նաեւ մի հարց, ասենք դիրքերում եք, հա, եւ տղաներից մեկը վատ ազգում, դեր գործողություններ է դեր։ Դե առաջին ունենք դեղատուփ ունենք, որտեղ առաջին բուժօգնություն ցույց տալու համար ամեն ինչ մենք ունենք մեզ մոտ։ Իսկ պատրաստվածություն ունեք։ Պատրաստվածություն դիրքի հավաքները ունեն որոշ չափով, ոչ լրիվ, բայց որոշ չափով ունեն, եթե չէ սանրահանգեցին են կանչում, մոտավորապես մի 20 րոպեից տեղում կլինի եւ ինչ որ հարկավոր է կցուցաբերի, բայց եթե չէ առաջին բուժօգնություն կարողանում ենք ցուցաբերել։ Հա, իսկ եթե տեսնում եք, որ ինչ որ պետք է նրան ավելի խորը բուժօգնություն ցուցադրվի, ասենք թե տակությունը շատ բարձր է եւ այլն, ի՞նչ միջոցներ եք դիմում։ Դե դեղամիջոցներ ենք իրեն տալիս, թե տակ, թե եւ այլն, եթե դա էլ չի օգնում, արդեն դիմում ենք վերադասարանանատարի, որպեսզի մեքենա ուղարկեն իրեն ինչ որ ձերքալեր ձեռնարկելու համար, բուժօգնություն ցույց տալու համար։ Հա, հասկանալի։ Այսինքն արագ դեպքով իրան հնարավոր է իջեցնել, հասցնել։ Իհարկե։ Հա։ Ստատ խնդիրը ավելի չի բարթանել, իկա հասցնենք ամեն ինչ անենք։ Շատ բարի, շատ բարի։ Շնորհակալություն եւ քո ծառայության, եւ քո տղերքին, ընկերներին բարի ծառայություն, շնորհակալություն ձեզ նույնպես։ Գիշերային հերթափոխը համատարար խաղը անցնում, այս ընթացքում կրակոցներ չեղան, տղաները իրենց գործը գիտեն, հանգիստ կատարում են իրենց ծառայությունը, զգոն են, մենք էլ դիրքի հավաքի հետ բարբերաբար կշրջենք, կտեսնենք ինչ է կատարվում, մինչև լույսը բացի։ Ահա այն դիրքերը, որ ադրբեջանցիները ապրիլյան պատերազմի ժամանակ վերցեցին, սա ադրբեջանական դիրքն է, ինչպես տեսնում եք, իրենց Թապկարակոյունու գյուղին հենց անմիջապես դեմ դիմաց, սա նրանց գյուղն է, սա էլ է դիրքերը։ Մեր պետական սահմանի այս հատվածում գիշերն անցավ առանց որևէ լուրջ միջադեպի, հատուկ ենք կրակոցներ լինում էին անկանոն, բայց որևէ միջադեպ, որևէ լուրջ դեպքեր չգրանցվեցին, դիրքի ավակ Սիմոնյանը կներկայացնի, ոնց անցած անցկացրեցին գիշերը միասին դիրքերում։ Այո, գիշերը բավականին հանգիստ անցավ, լինում են ավելի շատ են լինում կրակոցները, բայց ընդհանրապես կոնկրետ այս գիշեր հատուկ էին կրակոցները։ Դիտորդներ իրենց ծառայությունը բավականին աչալուրջորեն տարան եւ բոլոր դիրքերում էլ մենք իրենց շնորհիվ որ հանգիստ մնացինք այստեղ։ Չգիտեմ, ընդհանրապես
այսօրը կոնկրետ ավելի հանգիստ է, ինչ ասեմ, Աստված բոլորովին էլ այսպես հանգիստ լինեն, այսպես խաղաղ անցնեն։ Մենք չպետք է երբեք մոռանանք ինչպիսի հակառակորդի հետ գործ ունենք, արդեն բազմիցս ապացուցել ենք նրանց նենգության մեջ։ Հակառակորդը հրադադարի ռեժիմը պաշտպանում է հիմնականում այն դեպքում, երբ մեր զինված ուժերը դա ստիպում են անել, այսինքն մեր զգոնության, մեր պատրաստվածության շնորհիվ է, որ նրանք պահում են հրադադարի ռեժիմը։ Մենք գիտենք, որ նրանք անընդհատ սպասում են որևէ թերացման, որևէ բաց թողման մեր զինված ուժերի կողմից, որպեսզի առիթը բաց չթողեն, եւ դրա համար ամեն վարկյան տղեկ ջան պետք է զգոնությունը պահել։ Շնորհակալություն ձեր ծառայության համար։ Գիտեմ, որ ձեզանից շատերը գնում են այսօր տուն, կզրուցենք տղեկից մեկի հետ, որ արդեն վաղն է գնում տուն։ Քեզ էլ բարի ծառայություն, շնորհակալություն։ Վահեն այսօր իր վերջին հերթափոխը անցկացրեց մարտական դիրքերում և երկու օրից գնում է տուն։ Շնորհակալ եմ նախ քո ամբողջ ծառայության համար, Վահե ջան։ Այդ ասես վերջին օրը դիրքերում ինչ է զգում, և հա, մեկ էլ մի հարց, ծնողներին շատ է հետաքրում, հարց հաճախ են տալիս, թե ինչու են մեր տղաները վերջի օրին դիրքերում լինում, երբ որ արդեն զորացրման ժամանակն է։ Այդ բացատրես, ինչու ես դու դիրքերում և ինչ է զգում, որ արդեն սա քո վերջի օրները, վերջի գիշերը մարտական դիրքում։ Ճիշտ ասած, դիրքերը մեզ համար դարել արդեն հարազատամպես տեղ, ու մեզ ցանկություն ունենք, էլի մենք հենց տնից ոնց որ իսկական հայական օջախները վերադառնանք, դրա համար ցանկություն ենք հայտնել վերջի հերթափոխը անցկացնենք դիրքերում այդ վերջի օրերը։ Այսինքն դուք ինքներդ եք ցանկություն հայտնել կոնկրետ։ Կոնկրետ ես հա, ինպես էլի շատ մարդիկ են եղել, որ ցանկություն են հայտել իրենց վերջի օրերը անցկացնեն դիրքերում, սահմանին կանգնած մարտական հերթափոխություն անցկացնեն։ Ինչպես ամանորին նույնն էլ այդ վերջի օրերը, էլի բոլորը մեծ հպարտություն են զգում ու միշտ ուզում են, ասենք, այդ օրերին զորացրվես դիրքից, էլի հա։ Այո, իր հետաքրքրությունն ու հպարտությունը ամեն դեպքում ունի, էլի շատ։ Հա, ծանոթանում։ Ոնց ես այս զգում, որ այսօր վերջի հերթափոխն է, զենքդ հանգնում ես, գնում ես արդեն սիրուն, հագնում ես ավելի այդ նոր շորերուն ես պատրաստած, որ զիվորական, հա։ Հագնում ես ու գնում ես տուն, այդ զգացմունքը ուզում եմ, որ բացատրես։ Շատ ուրախ ենք, շատ հպարտ ենք, որ կարողացել ենք երկու տարի այնպես ծառայել, որ մեզանից գոհ լինեն, ու կարողացել ենք երկրին ինչ-որ բանով մեր սահմանները օգնենք, հպարտություն կա շատ։ Պատերազմին մասնակցես, ասա մի ամաչի։ Շնորհակալություն քո ծառայության համար, քո մատուցած ծառայության համար մեզ, իմ ընտանիքին, մեր հայրենիքին։ Հիշում ենք, վերականգնողական աշխատանքները սկսվել են, առավոտ շուտ է, տղերքը աշխատում են, մոտենանք, զրուցենք մի երկուսի հետ, տեսնենք ինչ աշխատանք են կատարում։ Բարև ձեզ, ո՞նց է աշխատանքները։ Առաջ ընթացքա էլի։ Առաջ ընթացքա տեսնում ենք, հա։ Ի՞նչ եք սարքում, տղեկ ջան։ Կենցաղի տունը, գյուղի։ Հա, կենցաղի տունը, որ վնասվել են։ Ադ վնասվել էր ոնը։ Հա։ Սնարյադները վրեն են, էլի։ Հիմա նորից քանդել եք սարքը։ Հա, ընդհանուր էլի սենց։ Կենցաղի տուն, դպրոց, մանկապարտեզ, բուվատեր։ Շատ են աշխատողները։ Ոչինչ։ Տարապես։ Մենակ սա չի, չէ՞, տարբեր տեղեր ա։ Հա, դեղել են աշխատում։ Տներել են, արդեն սկսել վերակառուցել։ Չէ, տներելու չէ։ Տներելը չէ։ Սա առաջնահերթն ա։ Սա առաջնահերթն ա։ Ո՞նց ա գովեք աշխատանքներից։ Փակ աստու, չենք դժգոհում։ Հա, ստեղել մնում եք, չէ՞։ Հա։ Հա, տեսան գիշերը։ Իսկ հետ վերադարձել են թալիշեցիներ կան։ Գալիս են, հա։ Հա։ Հա, այն գալիս են այնտեղ երեկեր առաջօրներ մարդիկ մաղալը խոտ են տեղ խորոված են անում։ Գյուղի ժողովուրդը, հա։ Հա, գյուղի ժողովուրդը։ Էս այս բնությունով կթողի։ Այդ ճամփեկը որ ասֆալտ են, չէ՞, կարքեն բանկը։ Մեր մոտերը ձմեռ աստեղ համար։ Այդ ասֆալտապատումն են, ասել են որ ասֆալտապատել են։ Դե նախարարություն պիտի իմանանք։ Դուք որ գալիս եք ճանապարհ չեր։ Երևա, ոչ երևա։ Պատգատող կեք կա, էլի։ Այդ դուք որ սարքեն սա ժողովուրդն է։ Հույսեր կա։ Դե տեսան որ հարթեստում են, որ մեծացնում են, ուրեմն ասֆալտ են, էլի ուզում անեն, հո հենց այնպես չեն անում։ Հա, հույս կա էլի, կանեն, բայց ի՞նչ պիտի անեն։ Հա։ Ժողովուրդը եթե հետ է գալիս, դուք կանեն։ Կարևորը վերաբերմունք կա, չէ՞։ Ընդհանրապես էլի աշխատանքի մեջ մարդու հանդեպ վերաբերմունքն է, կարևորը վերաբերմունքն էլ։ Հա։
Ոչ չկա, շատ նորմալ։ Գո է, գո, այսինքն հաճիկով է գալնում, էլի ձեր գործը։ Այո։ Այդը մենք ընդհանրապես մեր գործը, ինչ աշ, այսինքն գործը նա։ Հա։ Սարկելն է, քանդելը չի, էլի։ Պրոստո քանդել ենք մեր ձեռով էլ սարկենք։ Հա, բարձա, դուք չեք քանդել, թուրքը քանդել, դուք սարկում եք, դուք ընդհանրապես մակվեցիք, հա։ Շենքերը քանդել ենք, լավ։ Քանդել ենք, հետա քարեր առանձին։ Դե քանդել եք քանդվածը, ոչ թե պատրաստի չէ։ Կարևորը հիմքը չեն քանդել, հիմքը։ Ես ամբրասում եմ հիմքով, բանը որ լավ ինդլնի։ Շատ լավ է, շատ լավ։ Կենցաղիտունը կարևոր է, կենցաղիտունը եղավ։ Մշակույթը կենցաղը շատ կարևոր է, իհարկե։ Դե ձեզ ուստայս, ես ի՞նչ ձեզ։ Հաջողություն ձեր գործերում։ Հաջողություն։ Տա Աստված, որ դուք գաք տեսեք երեխեքը ոնց են ստեր ծնողները մարդիկ իրար հետ։ Ձեզ բարի։ Ձեզ էլ, ձեզ էլ։ Շնորհակալություն։ Աշխատանք, հաջողություն։ Հաջողություն, հաջողություն։ Զրուցում ենք նորակոչիկների գումարտակի հրամանատար մայոր Պետրոսյանի հետ։ Պարոն մայոր, այդ ասեք, տարբերություն տեսնում եք այս նոր նորակոչիկների մեջ, այս սերունդի մեջ ընդհանրապես կա տարբերություն։ Ինչպես են ձեզ դուր են գալի, ինչ տրամադրությամբ են եկել։ Մի երկու խոսք։ Տրամադրությամբ շատ բարձր տրամադրությամբ են եկել ու միանշանակ կարամ հավաստիացնեմ բոլորին, որ նախորդ զորակոչի համար այս զորակոչը շատ տրամադրված, շատ հպարտ ու շատ հետաքրքիր են եկել ու հետաքրքրությունով լի են եկել, որ ամեն ինչ ուզում են տենան, ամեն ինչ ուզում են իրենք իրենց ձևով գործեն, թե պատրաստ են մի խոսքով մարտական գործողությունների ցանկացած ժամանակ։ Հա, իհարկե, զգացի այդ մարտական դուխը, ոնց որ ասած, հենց ի սկզբանե մեջտերն է։ Երլանդուն են ու հետաքրքրությունով լի եկել են։ Դե որտեվ տեսեն իրենց ավակ եղբայրների հերոսությունները եւ իհարկե ցանկացած տղա, որ տղամարդ է դառնում, ուզում է ինքնել, որ ապացուցի իր տղամարդ լինելը, իր հզոր լինելը, իր ուժեղ լինելը։ Ես հենց հիմա իրանց հետ խոսալուց էլ դա զգացի։ Իսկ այդ մարտական պատրաստվածությունը ստեղ, որ իրանք սկսում են հիմա, արդեն պետք է սկսեն պատրաստվել։ Արդեն այս երկու շաբթի օրվանից արդեն կսկսենք նորակոչիկների ծրագրով նախատեսված պարապմունքները անցկացնել, 4 շաբաթվա դասընթացները կանցնեն, այնուհետև կընտրենք մասնագետներ համապատասխան իրենց գիտելիքների բազայի վրա ու շարունակենք, հա, արդեն ըստ մասնագիտությանով իրանք կպարապեն, այնուհետև արդեն քննությունները կհանձնեն ամփոփիչ հսկողական քննություններ ու կմեկնեն արդեն մարտական դիրքեր իրենց խնդիրը կատարելու։ Մոտավորապես 6 ամիս հետո։ Մոտավորապես 6 ամիս։ Եղավ, շատ շնորհակալություն, պարոն Մարոս, ձեզ բարի ծառայություն, հա։ Իրեմ ամենակարևոր դերը ձերն է, թե ինչպես կպատրաստեք ի սկզբանե տղաներին, այնպես էլ նրանք մարտական ծառայությունը կանցկացնեն։ Այո։ Հաջողություն։ Հաջողություն։ Մենք զրուցում ենք մեր նորակոչիկների հետ, նրանք ընդամենը մի քանի օր է, որ եկել է զորամաս, հանդիպեցինք բոլորի հետ համարյա, բոլորի դեմքին ժպիտ, հպարտություն, ուրախ, ոնց որ մեր տղեկտեն հիմա մի քանիսին ընտրեցինք ուղղակի հետ ձերպես առանց մտածելու։ Հայ տղեկ ջան, կուզեմ, որ դուք ասեք ձեր տպավորությունների մասին, առաջի օրերն ա եկել եք զորամաս, շփումը հասկանել ա տղեկով իրար լիքը, բան ունեք կիսվելու, դեռ չեք ճանաչում, դեռ եղբայրանալու եք, բայց այն սպասումները, որ ունեիք, որ եկալ տեսակ զորամասը, համընկնում է այն, ինչ որ պատկերացնում էիք, գիտեք ինչի համար եք եկել, գիտակցաբար եք եկել, դուր ներկայացա, թե չէ առաջի օրվանից ծառայությունը, սկսենք քեզ ծառայությունը։ Ուրախ ենք, որ եկել ենք ծառայության, հպարտ ենք, որ ծառայում ենք, եկել ենք փոխարինելու մեր ավակ եղբայրներին և ամեն գնով պաշտպանելու մեր հայրենիքը, հարազատներին և բոլոր հայ ժողովրդին։ Ծնողներդ ինչ կասես, լավ է ամեն ինչ։ Շատ լավ է։ Շատ լավ է, դու ինչ կասես։ Ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետության բանակում, շատ ուրախ եմ, որ այստեղ եմ ծառայում, մեր սպայական կազմի շատ շնորհակալ եմ նրա ջերմ ընդունելության համար։ Իսկական ի՞նչ ջերմ է եղել ընդունելությունը։ Այո։ Հա։ Եվ շատ լավ է անցնում ստեղ, օրերս շատ շուտ է անցնում նրանց հետ։ Ցանկանում եմ ծնողներիս ասել, որ մեզ հետ շատ լավ է, դուք ձեզ լավ նայեք, բան չի մնացել, երկու տարի եք ծառայել։ Բան չի մնացել, երկու տարուց մի քանի օր քիչ է։ Հենց հավատալեմ, դու ասում ես։ Ինչն ասած, պատկերացրածից ավելի լավ էր, համընդհատ մտածում էին գալուց առաջ, ինչ ենք անելու երկու տարի առանց ծնողների, առանց քաղաքացիական կյանքի,
Բայց դե հենց այդտեղ մտանք, արդեն զգացինք, որ լիարժեք տղամարդ ենք. 18 տարվա մեջ, ասենք, քեզ չես զգում այն տղամարդը, ինչ էս 2 տարվա մեջ սովորեցնում են. Դա լեյտենանտներն էլ, աֆիցերներն էլ շատ լավ են, շատ ջերմ ընդունեցին. Դելը տենց հունի մեջ չենք ընկել, բայց դենել եք, էլի, հա, ուսամ ամեն ինչ լավ է։ Խոսքով ամեն ինչ դրամատությունը այդ բաները մի քիչ ընկճված է, նա առաջի մի քանի տարի առաջ ոնց որ ընկճված է այդ տղեկը, բայց այսօր ոչ մեկի չեմ տեսնում ընկճված։ Հա դու հո տխո չես։ Չէ՞։ Դու ի՞նչ կասես, ոնց է։ Շատ լավ է, շատ լավ է։ Լավ է, գոհես։ Այո։ Ընդունելությունից տղեկը այդ ոնց է շփումը։ Ծանոթանում եք, հա, լիքնոր ընկերներ։ Գիտեք, չէ՞, բանակային ընկերները կյանքում ամենալավ ընկերներն են դառնում։ Դե որը այստեղ կյանքդ վստահում ես քո ընկերներին, քաղաքացիական կյանքում տես դեպ չի լինում, որ կյանքը։ Իհարկե, թիկունքդ քո ընկերուն քո ընկերոջ հույսին դու պապով ես լինում։ Անհամբեր եք դիրքեր գնալու համար, դա ճիշտ ասեց։ Ճիշտ ասած, հա։ Հա։ Բոլորը դուք ունեք առումը, որ ընկերները հա պատմում են այնտեղ դրի բուրիշա, այստեղ նման չի։ Տեսնենք, եթե ուզում ենք տեսնենք։ Ճիշտ ասած, որ գալիս են բանակ, եսի բախտիկ չի։ Ասում են, որ մարդիկ կային, որ խուսափում էին առաջ դիրքեր։ Կա մեջներ այդ մեկը, որ չի ուզում դիրքեր բարձրանալ։ Ոչ, չէ, բոլորը ուզում ենք դիրքերը։ Մենք էլ ենք ուզում գլոբալ։ Դուք էլ եք ուզում գլոբալ դառնալ։ Շնորհակալ եմ ձեզ։ Այս բարձր տրամադրությամբ էլ ավարտում ենք մեր հաղորդումը։ Տեսնենք արդեն երկու ծնողներին։ Անպայման։ Բոլոր ծնողները տոտեստեն, ինձ տղաները ապահով ձեռքերում են։ Կհանդիպենք եկող շաբաթ նույն ժամին Շանթի եթերում։